Այսօր մենք գտնվում ենք Գյումրիում, հիանալի առիթով, որտեվ նշվում էր Երևանի գեղարվեստական ակադեմիայի Գյումրու մասնաճյուղի տասնամյակը։ Տասնամյակ, որը որ լի էր դժվարություններով, հաղթահարումներով, որը որ լիքն էր նաև բարի վերաբերմունքով, չար վերաբերմունքով էլ, և այդ ամեն ինչը հիմա մենք կարող ենք փաստել, որ հաղթահարվել է։ Ամենակարևորը ես որ կուզենայի նշեի, որ Գեղարվեստի պետական ակադեմիայի գրում մասնաճյուղը կայացել է։ Դա հիանալի բան է, որտեղ այս տարածաշրջանում մենք իդեմս Գեղարվեստի ուրեմն Գյումրիում մասնաճյուղի, ինչու՞ չէ, նաև կոնսերվատորիայի մասնաճյուղի, թատերականի մասնաճյուղի ունենք մի հիանալի բարձրագույնական հաստատություններ, որտեղ այս տարածաշրջանի ժողովուրդը կարող է սովորել, ստանալ բարձր մակարդակի կրթություն, ինչի ապացույցն են մեր ամեն տարվա շրջանավարտների հիանալի դիպլոմային աշխատանքների ցուցահանդեսները։ Այսօր եղավ հաշվետու, այդպիսի ասեմ, ինչ-որ նիստ, որտեղ մասնաճյուղի ղեկավարը Համբարձում Ղուկասյանը ներկայացրեց մասնաճյուղի աշխատանքը դասախոսներին, կատարված աշխատանքը, լավ խոսքով հիշվեց, թե ոնց է ամեն ինչ ստեղծվել։ Ես էլ ուզում եմ իմ բարի խոսքով, շնորհակալության խոսքով հիշել և Լորիս Ճեկնավորյանին, և իհարկե ամենակարևոր գործը արած ուրեմն հայկական բարեգործական ընդհանուր միության և նրա հիանալի այն ժամանակվա ղեկավար Լուիս Սիմոն Մանուկյանին, որի բարի ցանկությունով այդ ամեն ինչը եղավ, և նրանց շարունակվող ուրեմն օգնությունը, որ շարունակվում է և մենք դրանից օգտվում է մեր Գյումրու մասնաճյուղը։ Եվ Գյումրու մասնաճյուղը այսօր արդեն միջազգային կապեր էլ ունի, Գյումրու մասնաճյուղը արդեն ունի նաև հարգանք, և այն դասախոսները, որոնք որ սկսում էին այդ գործը, որ դեռ չունեին այդ փորձը, նույնիսկ դասախոսական փորձ չունեին, այսօր ստացան դոցենտի կոչում։ Այս ամեն ինչը խոսում է նրա մասին, որ նորից ասում եմ, որ Գյումրու մասնաճյուղը Գեղարվեստի ակադեմիայի կայացել է, ունի հիանալի ներկա և շատ հիանալի, ինձ թվում է, ապագա մեր հանրապետությունում և հանրապետության սահմաններից դուրս։